Իտալիանի քիսի հրաշալի խաղ է ցուցադրում եւ ինչպիսի գեղեցիկ գոլի հերինակ է դառնում ինչպիսի գեղեցիկ գոլի հերինակ է դառնում եւ կրկին անգամ հաստատում իր ֆուտբոլային բարձր կարգը ինչպիսի հրաշալի պահեր են պարգևում մեր ֆուտբոլիստները իրենց երկրպագուներին տեսեք Մխիթարյան եւ դարպասապահի գլխի վրայով դարպասապահի գլխի վրայով սովորաբար այսպիսի դեպքերում ավելի շատ գնահատվում է հարձակվողի կամ դրոհը եզրափակողի բարձր վարպետ